Բարև ձեզ, հարգելի խորհրդարան, հարգելի հայրենակիցներ, պատիվ ունեմ ներկայացնելու մեր հայրենակցի Հակոբ Մովսես Հակոբյանի թեկնածությունը ռադիոյի և հեռուստատեսության հանձնաժողովի անդամի թեկնածության համար. Պարոն Հակոբյանը ծնվել է 1952 թվականի սեպտեմբերի 3-ին Աշոտսկի շրջանի Սիզավետ գյուղում Մովսես և Սեդա Հակոբյանների ընտանիքում։ Ավարտել է հոկտեմբերյան քաղաքի թիվ 1 միջնակարգ դպրոցը 1969 թվականին։ 1969 թվականից հետո ընդունվել է եւ 69-73 թվականներին սովորել է Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական ինստիտուտի հայոց լեզու և գրականության ֆակուլտետում։ Ավարտելուց հետո սկսել է իր գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում և իր գործունեության 4 տարին որպես ուսուցիչ դասավանդել է Բուժակ գյուղի միջնակարգ դպրոցում և Բջնի գյուղի միջնակարգ դպրոցում, զբաղվել է մանկավարժական գործունեությամբ, որից հետո սկսվել է պարոն Հակոբյանի գործունեությունը որպես մարդ, որը որ ողջ կյանքի հետագա ճանապարհը ընտրել ու տնցել գնացել է, այսինքն ինքը դրանից հետո գնացել է և աշխատել է որպես մարդ, գրականագետ, թերթի աշխատող, և իր այդ գործունեությունը սկսել է թերթի խմբագրական աշխատանքի ամենահիմքից, որպես սրբագրող 2 տարի աշխատել է ապագա բժիշկ թերթում, որից հետո սկսել է նաև մի ճանապարհ, որը որ նա անցել է Գարուն ամսագրում, բոլորդ երևի հիշում եք Սովետական Հայաստանում Գարուն ամսագրի հատուկ դերը հասարակության, կրթության, հասարակության զարգացման և լուսավորման գործում։ Մինչև 1987 թվականը, նույնիսկ մինչև 1987 թվականը եղել է Գարուն ամսագրի աշխատակից, անցնելով մի քանի աստիճան, լինելով սրբագրող, հետո գրական աշխատող, հետո խմբագիր, հետո պատասխանատու խմբագիր, և 1991 թվականներին աշխատել է որպես Գարուն ամսագրի խմբագրի տեղակալ։ Հայաստանի Հանրապետության անկախության ձեռքբերումից հետո պարոն Հակոբյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար, նոր անկախ Հանրապետության առաջին մշակույթի նախարարը պարոն Հակոբ Մովսեսն։ Աշխատել է մշակույթի նախարար մինչև 1996 թվականը։ 96 թվականից հետո երևի մինչև այժմ պարոն Մովսեսյանը, պարոն Հակոբ Մովսեսը զբաղվում է մի գործնայությամբ, որը որ երևի մեր ժամանակակից մտավորականության և ժամանակակից մշակույթի, գրական մշակույթի մեջ իր ամենամեծ ներդրումը ապահովեց նաև։ Հակոբ Մովսեսը ինքը բանաստեղծ է, և որպես բանաստեղծ իր անձնական ուրույն դերը ունի մեր հասարակության, մեր մշակույթի ու գրականության մեջ, սակայն իր մեծագույն դերակատարումը ունեցել է մի քիչ այլ ոլորտում, Հակոբ Մովսեսը նաև թարգմանիչ է, և Հակոբ Մովսեսին ենք պարտական, մենք այնպիսի գրական երկերի թարգմանությունը, ինչպիսինը Նիցշեի ողջ թարգմանությունը հայերեն, մենք Նիցշեի աշխատությունների ողջ թարգմանության բլոկը, որը որ ունենք հայերեն և որը որ բարձրագույն մակարդակ է, դրանով մենք պարտական ենք պարոն Հակոբ Մովսեսին, որի այդ գործնեության շարունակությունը նույնպես մաղթում եմ, որովհետև մեկը մյուսին պետք է չխանգարի, իմ կարծիքով։
Բարոն Օսեսը նաև ունեցել է մի շարք պարգևներ հասարակության ու պետության կողմից գնահատվել է իր աշխատանքը 2003 թվականին Պարոն Մոսեսը գրողների միության ու Մայրաթոր Սուրբեշնացնի կանթեղ մրցանակին արժանացել 2011 թվականին պարգևատրվել է Ֆրիցով Նանսեն մեդալով 2012 թվականին պարգևատրվել է Մոսես Խորենացու մեդալով 2015 թվականին ստացել է Հայաստանի Հանրապետության պետական մրցանակ մենք ներկայացնում ենք պարոն Հակոբ Մոսեսին որպես անդամության թեկնածու հեռուստատեսային ռադիոյի հանձնաժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից Հակոբ Մոսեսի թեկնածությունը քննարկվել եւ հաստատվել է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, սփյուռքի եւ երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովում եւ հանձնաժողովը տվել է դրական եզրակացություն այսքանը իմ կողմից երևի մնացած Հակոբ Մոսեսի կողմից